I don't think the Russian going, that's a nice. That's a leg. The Russian bet cuts are as much the patchoglun. Քրեական գործեքը հաճեն գլխավոր դատախազի համար։ Շատ ձերջարն է, շատ է ցաներ ասա, ինչի ներքև։ Այ այ ասում ենք ինչի ներքև։ Սալիկաներ, ձեզ ինչի տեղ եք դերը։ Բաղը պատասխան եք տալու, բայց այսօր պետք է տաք։ Ինչ եք բոլորի առաջ ու խոնարհվեք։ Դե չեք ասենք ձեր ընտանիքները քեզ կկալանավորեն։ Հարգաժան դատախազ, ինչի ներքև։ Բայ անջում ենք։